Pedervari, ai sorerun, hamain hayutyuna, gokegocek, sumgaiti mech irakordzvats, ahavor yegernakordzutyuna, hunahayutyuna hamakhmpets irujera, haygagan yegegetsineren ners, hokeankstyan ararogutyunner gadarelov. Neasbirni hayot tsegaspanutyan khushartsanin archev, hokeankis degiunetsav, hay haranvanutyan hokevor bederun gogme. Orva hoskugets hoyta getronagan komitei antam David Pedrosyan. Այսօր արդեն 40 տարի է մեզ բաժանում 1988 թվականի փետրվարից։ Տարին նահանջը եւ այդ տարվա ցրտաշունչ փետրվարի 27-ից 29-ը աշխարհին ոչինչ չասով Սումգայիթ քաղաքում արձանագրվեց մարդկային խղճի իսպար նահանջը ու վայրագության սահմանակեցուցիչ դժոխային խրախճանքը։ Ձաղգեբս ակներզը դեղվեցան Հայ կաղուտի և Հայաստանի տեսպանի գողմե։ Ադրբեջանի դիվանագիտական ներկայացության արջև ծույց տեղի ունեցավ հոյիտա հայ տադի անցնախումբի և վրակ հայ իրավանց խորուրդի գողմե։ Ժողովուրդը բահանջադիրական լոզունքներ հնչեցուց, ապա հուշակիրմը հանձնվեցավ, ուր խստորեն կտատաբարդվի Ադրբեջանի հայադյաց և ռազմադենչ քաղաքականությունը։ Ատենկեն, Երգիր Միդիայի համար, Ալիս Հարությունյան, Մանուել Սավուլյան, Ազադոր։